Ազգային ժողովի նոր մասնաշենքի հետնամասում շինարարական աշխատանքներ են ընթանում։ Առլուրեր ազգային ժողովի աշխատակազմի ղեկավար Վահան Նարիբեկյանից հետաքրքրվեց, թե ինչ նպատակներով են բետոնախառնիչ մեքենաները հիմքի լցման աշխատանքներ կատարում։ Նարիբեկյանը փոխանցեց, որ ազգային ժողովի երկրորդ մասնաշենքի հետնամասում խաչքար է տեղադրվելու։ Ինչ թեմայով կամ ինչին նվիրված, հետաքրքրվեցինք։ Ի պատասխան նշեց, որ այն նահատակներին է նվիրված լինելու։ Շինարարական աշխատանքների ընթացքը ներկայացնում ենք առանց մեկնաբանության։